Սիրելի գյումրեցիներ, տիկնայք եւ պարոնայք, Հայաստանի աղն ես, Գյումրի, դու խոսքաշեն, սրամիտ, ճշմարտության մաղն ես, Գյումրի, դու իմաստուն, միամիտ։ Հանճարեղ գյումրեցի Հովհաննես Շիրազի այս բնութագրական խոսքերը զետեղված են մեր հայրաքաղաքի օրհներգում։ Հունիսի 7-ը այն օրն է, որ Գյումրիից դու կստանաս քո բոլոր մեղքերի, բոլոր հանցանքների պատասխանը։ Բանտարկություն ես ուզում, կստանաս այդ բանտարկությունը, հայրենիքի գող։ Սիրելի գյումրեցիներ, խղճահարույց վիճակում են հայտնվել այս մարդիկ։ Մենք եկել ենք այստեղ խոսելու մեր ծրագրերից։ Իսկ իրենք ինչ են անում։ Սպառնում են մարդկանց։ Ընտրեք մեզ, որ ձեզ գործից չհանենք։ Ընտրեք մեզ, որ ձեզ չձերբակալենք։ Ընտրեք մեզ, որ ձեր բիզնեսը ձեր ձեռքից չխլենք։ Ընտրեք մեզ, որ հայկայինը ձեզ չտուգանի։ Ընտրեք մեզ, որ պատերազմ չլինի։ Լավ, ինչքան կարելի է սպառնալ մարդկանց։ Մենք մարդկանց չենք սպառնում։ Մենք եկել ենք ձեզ խնդրելու։ Եկել ենք խնդրելու ամենաթանկը, որ ունի քաղաքացին եւ ժողովուրդը, դա իր իշխանությունն է։ Խնդրում ենք ձեզնից ձեր իշխանությունը, որպեսզի այն վերածենք բարիքի եւ վերադարձնենք ձեզ, սիրելի ժողովուրդ։ 300 000 աշխատատեղերը նաև ձերն են, սիրելի գյումրեցիներ։ 20 000 մատչելի բնակարանները նաև ձերն են, սիրելի գյումրեցիներ։ 1 միլիարդ դոլարի ներդրումային ծրագրերը զբոսաշրջության ոլորտում նաև ձերն են, սիրելի գյումրեցիներ։ Բարիքը ձերն է լինելու եւ այն լինելու է ուժեղ Հայաստանում։ Սիրելի հայրենակիցներ, Հայաստանում թերևս ամենամեծ տիտղոսակիր մարզիկը գյումրեցի լեգենդար ըմբիշ Արթուր Ալեքսանյանն է, օլիմպիական խաղերի կրկնակի չեմպիոն, աշխարհի քառակի չեմպիոն, Եվրոպայի յոթակի չեմպիոն։ Երբ որ ըմբշամարտի առաջնություն ա լինում, Հայաստանից Արթուրն ա ներկայացնում մեզ բոլորիս։ Եվ նա մրցագորգ դուրս գալով հաղթում ա իր մրցակիցներին, որովհետև Արթուրը ուժեղ ա։ Պատկերացրեք, ինչ կլիներ, եթե Արթուրի փոխարեն ինձ ուղարկեին ըմբշամարտի առաջնության։ Ես բնականաբար կպարտվեի, մենք էլ ազգով կլինեինք խայտառակ։ Բա մեր ժողովուրդը Սամվել Կարապետյանի նման մարդ ունենա, Նիկոլին ընտրի վարչապետ։ Բա դրա համար էլ 8 տարի ազգով ելել ենք խայտառակ։ Դրա համար էլ եկել է այդ խայտառակությանը վերջ տալու ժամանակը։ Եվ այդ ժամանակը եկել է հունիսի 7-ին։ Սիրելի գյումրեցիներ, խաբում են ձեզ, որ նրանք խաղաղություն են բերելու։ Երեք պատերազմ, բազմաթիվ մարտական գործողություններ, կորուստներ բերած մարդիկ չեն կարող բերել խաղաղություն։ Այդ խաղաղությունը գրած է միայն նրանց շապիկին, որը իրականում խաբեություն է եւ խարդախություն։ Այդ խաղաղությունը գրած չի ոչ մի պայմանագրում, ոչ մի փաստաթղթում, սուտ են ասում նրանք։ Խաղաղություն բերողը նախ ինքը պիտի խաղաղ լինի։ Խաղաղություն բերողի տունը հələ պիտի խաղաղ լինի։ Մի օր կնիկը վեշերը հավաքում, մի օր ա թողնում գնում։ Մի օր տղան առանց վեշերը հավաքելու, մի ուրիշ օր ա թողնում գնում։ Հələ մի խաղաղություն դու քո տունը հաստատի, այ բախտավար, որ կարողանաս մեր երկրում հաստատես։ Խաղաղություն, հարստություն, հաջողություն մեր երկրում հաստատելու է Սամվել Կարապետյանը։ Դու նորից կդառնաս ուժեղ, մեր սիրելի Գյումրի։ Լենինական հին ու նոր, Արագածին բազմած արծիվ փառավոր։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում և Telegram-ում։